Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մենք պարոն Ղազարյանի, պարոն Սանոսյանի եւ պարոն Պապյանի հետ այս հարցի մասին առանձնահատուկ ձեւով խոսել ենք։ Կան տնտեսվարող սուբյեկտներ, որոնք այս ընդհանուր բանաձևերի տեսանկյունից կարող են մտածել, որ իրենք բավարար չափով հատուցված չեն իրենց գրած կորուստների մասով, բայց այնտեղ կա մի քանի շերտեր, մենք նաև պետական եկամուտների կոմիտեի հետ ենք հարցը քննարկել, օրինակ տնտեսվարող սուբյեկտն ասում է, որ ունեցել է զգալի պաշար ապրանքային մնացորդ և միայն իր վճարած հարկերը տվյալ պարագայում չեն արտացոլում այն վնասը, որ կրել է։ Մենք ընդունում ենք իգիտություն, որ նման իրավիճակ կարող է լինել, և մեր կառավարության որոշման մեջ այդպիսի մաս կա գրված, որ եթե կլինեն դեպքեր, որ այս ընդհանուր բանաձևերը չեն արտացոլում կոնկրետ տնտեսվարող սուբյեկտի, ինչի մասին նաև դուք նշեցիք, ապա մենք առանձին վերցված դեպքերում կքննարկենք դրանք։ Ինչպես կաջակցենք, դա կարող է ոչ թե լինի ուղիղ դրամական լրացուցիչ աջակցության ձևով, այլ կարող է լինի այնպիսի արտոնյալ վարկավորման ձևով, որը թույլ է տալիս տնտեսվարող սուբյեկտին վերականգնել իր գործունեությունը։ Եվ քանի որ մենք չենք կարողանում գտնել այդ ընդհանուր ունիվերսալ բանաձևերը, որ այս աջակցության գործիքի շրջանակում կարող ենք ներառել, պայմանավորվեցինք պարոն Ղազարյանի, պարոն Սանոսյանի և գործընկերների հետ, որ մենք այդ հարցը հաջորդիվ կքննարկենք անպայման։ Դա մեծ թվով մարդկանց չի վերաբերի, կամ կազմակերպությունների, կվերաբերի փոքր թվով կազմակերպությունների դեպքում, բայց մենք կաշխատենք այդ լրացուցիչ քննարկումների արդյունքում գալ հնարավորինս արդար եզրակացության։ Կամ մի շատ կարևոր հանգամանք, որովհետև ես ինչի եմ շեշտում պետ եկամուտների կոմիտեի հետ քննարկումը, որովհետև շատ դեպքերում, պարոն վարչապետ, մեր տնտեսվարող սուբյեկտները տեղեկացված չեն, որ մեր հարկային հաշվետվության ձևերը պարունակում են այնպիսի հնարավորություն, որ տնտեսվարողները ճիշտ ներկայացրած լինեին նաև տեղեկություններ իրենց ապրանքային պաշարների վերաբերյալ։ Օրինակ, պետ եկամուտների կոմիտեի գործընկերները մեզ բացատրում էին, որ շահութահարկի հաշվարկի ձևը, չնայած կոչվում է շահութահարկի հաշվարկի ձև, բայց հավելվածներ ունի, որոնք նախատեսում են լրացված տողեր նաև ապրանքային պաշարների վերաբերյալ։ Հնարավոր է այս կազմակերպությունը, օրինակ, որ իրեն համարում է շատ տուժած, այդ տողը ընդեղ գրած չլինի, այն ծավալով, որ պետք է գրած լիներ։ Մենք այս քննարկումները նաև առիթ կդարձնենք կամ առիթ կհամարենք, որ խոսենք ըստ էության մարդկանց հետ, ասենք, եթե դուք ապրանքային պաշար ունեիք, որը գտնվում էր ձեր պաշարում, հարկային հաշվետվության հավելվածներ ու դրա մասին ինչու ժամանակին ծանուցած չեք եղել պետական եկամուտների կոմիտեին, կամ եթե ծանուցած են եղել, մենք դա էլ հաշվի կառնենք։ Այս քննարկումների ընթացքում մենք դուրս կբերենք բոլոր կողմերը և այդ դրանից բխող եզրակացություն կառաջարկենք։ Շատ լավ, բայց ամենայն հարգանքով և ըմբռնումով մենք, ես չեմ կարծում, թե մենք կարող ենք հնարավոր համարել փոխհատուցել մի ապրանքային մնացորդի համար, որը փաստաթղթային ձևով չի երևում, դա բացառված բան է, ես բացառում եմ, կներեք ամենայն հարգանքով, ես էլ եմ ասում, մենք 6 տարի է էլի խնդրում աղաչում ենք, ասում ենք ժողովուրդ ջան, օրենքով սահմանված ձևով հաշվառել։ Ես այս գլխից ասում եմ, որ բացառված է բանավոր խոսքի հիման վրա որևէ բան փոխհատուցել։ Ես որ Ալավերդիում էի, չգիտեմ, կատակ էին անում, թե ճիշտ էին ասում, երևի անեկդոտ է, այնտեղ ասում են, որ մարդկա ասում է, որ բանում ավտոտնակում 6 կիլո ոսկի է եղել, բան արել, ջուրը տարել է և հիմա ակնկալում է, որ կառավարությունը տավուշում է, այլ տավուշում տավուշ լինի է։ Լորու մարզում ծնված նախարարը բան արեց, լորից հեռացրեց, գցեց տավուշի մարզ, հա՞, Ալավը Գեղարքունիքի մարզում ծնվածը չեզոք անեց, որ ճշգրտեց, լավ է, էական չի, ես նկատ եկեք ես գլխից պայմանավորվենք սա, ես ասում եմ ամենայն հարգանքով, ըմբռնումով և այլն և այլն, ես բացառում եմ, որև մեկը թող այդպիսի ակնկալիք չունենա, որ կա կասի հորս արև պահեստում 15 միլիոն դրամի ապրանք ենք ունեցել, դե մենք էլ ասենք բան, բացառում եմ ես այդպիսի բան, չի կարող լինել դա ուղղակի։ Շատ լավ, այլ դիտարկում չկա, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։